Ուրեմն հատուկ բանակ ծառայողների համար եմ ես լայվը մտնում, որովհետև ներվիս վրա արդեն ազդում է, որ էս էլ անընդհատ տենում են, որ այն բանակ ծառայողները, բանակ գնացածները, չգնացածներին սենց վերևից են նայում, էլի։ Դու գնացել ես բանակ, դու տղետ ծառայել, հա, դու ծառայել ես, այս, էլի, հասկանում ես։ Նախ ուզում եմ ասեմ, որ բանակ գնացածներ, ձեր 99%-ը, եթե հնարավորություն ունենար բանակ չգնալու, չէր գնա։ Այսինքն բանակը եղել է պարտադիր, ստիպված գնացել եք։ Հələ թող բանակը հիմա սարքեն կամավոր, պարտադիր չտանեն։ Հələ տենամ բանակ ծառայածներ, ձեր երեխեքը հետ ալու են ծառայեն։ Ձև չեք ունեցել, գնացել եք ծառայել եք, թափով հոպար չեք ունեցել, քեռի չեք ունեցել, փող չեք ունեցել, ստիպված գնացել եք բանակ ծառայել եք, հմի էլ յանումնես մի հատ եսին ինչ բան եք արել, մենք ծառայել ենք, այ դու չես ծառայել, հարցերն էլ տալիս են, նոր են պեդոսն եմ նայում, հարցեր ա տալի, Սամվել Կարապետյանի տղեն ծառայել, հա, աղբոր տղեկը ծառայել են։ Սամվել Կարապետյանը այս պետության համար այնքան բան ա արել, որ վերածես պագոնների, նա գեներալ տո մարշալ էր կլինել։ Այսինքն դուք բանակ հայրենիքի համար ծառայել է, մենակ բանակ գնալով եք տենում։ Այսինքն հիմա բանակ ծառայածներ, ձեզ եմ ասում, ձեր բացարձակ մեծամասնությանն եմ ասում, 90%-ից հələ ավելին եմ ասում։ Դուք եք ավելի շատ մեծ ծառայություն մատուցել մեր պետության համար, որ գնացել եք բանակ, թե ասեք Արտուր Ալեքսանյանը, որ բանակ չի գնացել, օլիմպիյսկի չեմպիոն ա, թե Հենրիկ Մխիթարյանը, որ բանակ չի գնացել, թե Լևոն Արոնյանը, որ բանակ չի գնացել։ Հենրիկ Մխիթարյանի ամեն մի հատ գոլ է, նա մի հատ մեծ ծառայություն է այս պետությանը։ Արտուր Ալեքսանյանի ամեն մի հատ չեմպիոնություն է, նա մի հատ մեծ ծառայություն է այս պետությանը։ Այսինքն դուք որ բանակ եք գնացել, առավել ծառայություն եք արել, քան իրանք, հա։ Ու նաև ուզում եմ ասեմ, որ ես բանակ ծառայել եմ, բանակ գնացել եմ, բայց իմ հայրենասիրությունս ավելի շատ երևացել է ոչ թե բանակ գնալուց հանգամանքով, այլ ապրիլյան պատերազմի մասնակցությամբ, 20 թվի մասնակցությամբ, որ բազմաթիվ մեդալներ, արիության մեդալակիր եմ, ու զասուժանի հետի ստացել եմ իհարկե Արցախից, մարտական խաչի էլ ներկայացված եմ։ Իմ հայրենասիրությունս երևացել է 88 թվի միտինգներին մասնակցելով, իմ հայրենասիրությունս երևացել է ապրիլյան ու 20 թվի պատերազմների մասնակցությամբ, իմ հայրենասիրությունս երևացել է, որ 18 թվականին կանգնել եմ մեր հերոսների կողքը, մեր Հայաստանի երրորդ հանրապետության կողքը։ Այ դրանով է իմ հայրենասիրությունս երևացել, ոչ թե բանակ գնալով։ Հասկացա՞լ։ Ասենք ամեն մի բանակ ծառայած տենում էլի, ծառայել ես բանակում, ծառայել, յանում չես ծառայել, ուրեմն հայրենասեր չես։ Էլի, այսինքն բանակ գնալով ախի որոշվում, թե Շարմազանովը, որ բանակ չի ծառայել, ձեր բանակ ծառայածների մեծ մասից ավելի մեծ ծառայություն ա մատուցել հայրենիքին։ Քանի հատ պետություն մենակ Հայաստանից մեր ցեղասպանությունը ճանաչել են Շարմազանովի ջանքերի շնորհիվ։ Բա դա ծառայություն չի։ Ուզում եմ ասեմ, թարգեք էդի, բանակ գնացել ես, չես գնացել, բանակ գնացել ես, չես։